Մի քանի օր հետո տիրոջ ծաղկազարդի խորհուրդն է կամ Երուսաղեմ մուտք գործելու։ Եվ հաջորդ շաբաթ կամ կիրակի օրը Սուրբ հարության խորհուրդն է, հաղթանակի խորհուրդն է։ Ժողովուրդ ջան, ուրիշ բանի մասին չեն այս տոները, խորհուրդները։ Հավատացեք, ուրիշ բան չկա մեջը։ Ամեն օրվա պես սովորական օրեր են դրանք։ Բայց իրենց բովանդակությունն ու էությունը մեզ անընդհատ հիշեցնելու են մեր անմահ լինելու մասին, անմահության մասին։ Ով հավատաց այս անմահու, ապրեց այդպես, որ ինքը անմահության մեջ է ապրում, նրա համար ոչ մի կաշկանդում գոյություն չի ունենալու կյանքում, ոչ մի վախ, ոչ մի սարսափ, ոչ մի երկյուղ, բացարձակ ոչինչ։ Անմահ մարդը հաղթանակած է ապրում, անմահ մարդը տեսիլքով է ապրում, արժեքներով է ապրում, ձգտումներով է ապրում, անմահ մարդը չի սահմանափակվում իր կեղտոտ փոքր վիճակով ու այնտեղ էլ ոչնչանում, անհիշատակ։ Անմահ մարդը տարածություններ է գրավում, անընդհատ ստեղծումը։ Անմահ մարդը ապրում է բարձրագույն խորհրդով և արժեքներով։ Մենք այսօր 1000-5000 տարի առաջվա մարդկանց ենք հիշում, անուն ենք տալիս։ Հենց այս տաճարը, այն կառուցողներն ու օծողները, այստեղ նահատակվածները այս բազում դարերի ընթացքին անուններ ենք մենք հիշատակում։ Սրանք սոսկ չենք տալիս այդ անունը, այդ մարդիկ անմահության ճանապարհորդներ են, մենք էլ ենք գնալու մի օր, չէ՞։ Ինչ իմանանք 5 րոպե հետո ինչ կլինի։ Բա մեր անմահությունը ով է գնելու մեզ համար։ Ուրիշները ով է գնելու դա։ Մեզ տրված է այդ հնարավորությունը։ Եվ ես կարծում եմ, որ մենք այս խորհուրդը պիտի վերականգնենք մեր կյանքում, անընդհատ խոսելու մեր անմահ լինելու մասին, անմահության մասին, մահվանը հաղթելու մասին։